Մի նոր աշխարհ է բացվում, երբ մենք Հիսուսի հետ ապրում ենք։ Մենք գիտենք, որ աշակերտները կարևոր էր, որ Հիսուսի հետ լինեն այդ 3 տարի։ Ինչի՞ համար։ Իրանք Հիսուսի շրթունքներից լսում են Աստծո խոսքը։ Եկեղեցին այն տեղն է, որտեղ մենք լսում ենք, սովորում ենք, կիրառում ենք, որ մենք զինվում ենք, ոչ թե որ գանք նստենք, մեզ լավ լինի։ Երբեմն ինձ ասում են, «Ինձ հանգստացա, երբ եկա եկեղեցի»։ Բա հետո հանգստացար, բա հետո գնա ուրիշին էլ պատմի այդ հանգստության մասին։ Մենակ մի կենտրոնացիր քեզ վրա, ինձ լավ լինի, ես հանգստանամ, ինձ լավ լինի, ամեն։ Սիրելիներս, շատ կարևոր է, որ մենք իրականում Հիսուսի հետ լինենք, սովորենք ինչպես աշակերտները։ Այդ 3 տարին իրանք շատ բան սովորել են, տեսել են Հիսուսը ոնց է գործում, ոնց է մեղավորների հետ խոսում։ Հիշում եք ոնց ինքը գնաց Զաքեոսի տունը։ Զաքեոսը մի մեղավոր մարդ էր, որ գիտեր բոլոր քաղաքը իրան չէր սիրում, բայց ինքը իր սրտի մեջ փափագում էր Հիսուսին։ Այսօր շատ Զաքեոսներ կան այս քաղաքում, մեր երկրում, ամեն ազգի մեջ կան Զաքեոսներ, որ փափագում են, ասում են, տեսնես Աստված ինձ սիրում է, ես ախր շատ մեղավոր եմ։